Եթերիս ինչին է վերաբերվում։ Եթերիս վերաբերվում է ավելի ճիշտ ում է վերաբերվում։ Եթերիս վերաբերվում է Վահակ Սիմոնյանին։ Ես այսօր նորից զանգ եմ ստացել Վահակ Սիմոնյանից, խնդրեց, որ եթեր մտնեմ ու նորից ներկայացնեմ իր խնդիրը։ Ուրեմն մեր հարգելի սիրելի դերասանը խնդրում էր մեր հայրենակիցներից կամ բոլոր նրանցից, ովքեր լսում, դիտում և հանդիսատես են եղել և սիրել են մեր հարգելի և հարգարժան դերասանին, խնդրում էր, իհարկե շատ եմ տխրում, չեմ կարողանում ասել ներկայացնել ամբողջությամբ իր խոսքը, ցիտել տարարտա, խնդրում էր, որ մենք կարողանանք գոնե մի դոմիկ տնակ, գումարով, չգիտեմ, գումարով գնենք դոմիկը, կամ ով որ ունի մի դոմիկ տնակ, որը չի օգտագործում, պետք չի իրեն, ժամանակավոր նվիրաբերի Վահագն Սիմոնյանին, որպեսզի նա ձմրանը չցրտահարվի։ Նա համարյա լաց լինելով ասում էր, որ օրերը ցրտում են, և անցած ձմրվանից հետո նա արդեն ունի առողջական խնդիրներ, որը տեսանելի են արդեն անձն աչքով, ինքս եմ տեսել, հավատացեք, ինձ ոչ մեկ չի պատմել դրա մասին, շատ մեծ ցավով եմ ասում այս մասին, ու խնդրում եմ, եթե հնարավոր է, եթե դժվար չէ ձեզ սիրել ես կիսվեք եթերով, թող մարդիկ ինչքան հնարավոր է շատ տեսնեն ես եթերը, եթե կցանկանաք, ես ունեմ նա անձնական բոլոր տվյալները, հեռախոսը, համարը, գտնվելու վայրը, ես եթե կլինեն օգնողներ, ես կարող եմ դա տրամադրել նրանց։ Ինքը շատ անմխիտար վիճակում է իրականում, անկոտրուն է իհարկե, անկոտրուն է, բայց անմխիտար վիճակում է գտնվում։ Պատկերացնում եք գետի ափին չունենալով ոչ մի սանիտարահիգենիկ վիճակ, ոչ մի բան, բացարձակապես ունենալով անգամ հագուստի սնունդի խնդիր, բայց չի կոտրվում, շարունակում ապրել, շարունակում ուրախացնել մարդկանց, ուրախացնել երեխաներին։ Երեք մեր հանդիպման ժամանակ իմ տղան իմ հետ էր, ինքնաև ուրախացնում էր, ժպտում էր, նայում էի նրան ու զարմանում, թե ինչպես է կարողանում դեռ ուրախացնել երեխաներին ու ժպտալ այդ երեխաների հետ միասին։ Միայն խնդրանքս այն է, որ կիսվեք եթերով, թող մարդիկ ինչքան հնարավոր է շատ տեսնեն, որ կարողանանք օգնել մեր կին երեխաներ ունի սիրելիներ, շատ կին էլ ունի, երեխաներ էլ ունի, մայր էլ ունի, քույր էլ ունի, ուղղակի իրան, որ ասում է, միան բոլորիս հետ կարա լինի, իրան ուղղակի ոնց ասեմ, որ կոպիտ չհնչի, կցել են, մարդը ոնց են կցում, կցել են, այսինքն մարդը տարիներ շարունակ վճարել է իրենց ալիմենտ ասվածը, բայց նրան դատի են տվել, քույրը օգնել է հարսին, դատի են տվել, զրկել են բնակարանից, ունեցվածքից, հագուստից, անգամ հագուստից, տան կահույքն անգամ բռնագանձել են, մարդում ուղղակի մի օր եկել են, 24 հոգով ծեծել են, տանից դուրս են արել, ձմռանը ցրտին նոյեմբերի վերջ, ավարտին նոյեմբերի, այսպես։ Ու հիմա խերջ մարդը մեկ տարի է, շուտով կլինի մեկ տարի, որ փողոցում է գտնվում, բառից բուն բոլոր իմաստներով։ Ոնց է ապրում? Ապրում է գետից բռնած ձկներով։ Մեր հայրենակիցները շատ սրտացավ մարդիկ են օգնում են, մարդիկ կան սնունդ են տանում, երբեմն, ոչ միշտ, երբեմն, մարդիկ կան գումարով են կարողանում, փոքր գումարով աջակցել, օգնել, որ կարողանա գոնե օրվա հացի խնդիրը լուծի, բայց դիմացը ձմեռ է, մենք շատերին ենք օգնել կամ օգնում, երբ մենք կարողանում ենք կամ երբ տեսնում ենք, որ մարդը գտնում է շատ վատ վիճակում, չէ որ նա մեր հայրենիքի դեմքն է դրսում, նրան ծապահարել են մեծ դերասաններ, պատկերացնում եք հանկարծ մի օր դրսից իմանան, որ այն դերասանը, որի համար նրանք ոտնկած ծապահարում էին և մրցանակաբաշխության ժամանակ մրցանակներ տալիս, Հայաստանում այսօր գտնվում է փողոցում։ Խնդրում եմ ձեզ տարածել եթերը,
ու եթե կգտնվեն մարդիկ, ովքեր կունենան վագոն տնակ, որ այս ձմռան ամիսներին պետք չի լինի նրանց, ես կտամ Վահագն Սիմոնյանի հեռախոսը համարը, նրա տվյալները, հասցեն գտնվելու վայրը եւ այլը։ Ինքը մարս չի գալիս, ես իրեն ասել եմ, եթե կգաս Արմավիրի մարս, մենք կարող ենք Արմավիրի մարզում քեզ օգնենք, նա ասում է, եթե ես գամ Արմավիրի մարս կամ հեռանամ քաղաքից, կնշանակի, որ ես պարտվել եմ, բայց նրա դատական գործընթացները դեռ շարունակվում են, վերաքնիչ դատարանա դիմել, ինքներդ գիտեք ինչ վիճակում է այսօր մեր դատական համակարգը, ամիսներ են տևում, մինչև մի դատական նիստ ավարտվում է, Ռոբերտ Քոչարյանի կամ մնացածի նիստերը ձեզ վկա, որ օնլայն դիտում ենք, տեսնում ենք ինչ է կատարվում այնտեղ, տարիներով ինչ որ հայտ են քննում, ինչ են քննում, չգիտես, ինչի մասին է խոսքը։ Հիմա մարդը ունի վիդեոներ, տեսահոլովակներ եւ այլ եւ այլ կուտակած այդ մարդկանց, ինչպես ինքն ասում, կոմպրոմատներ ունի այդ մարդկանց, բայց չի կարողանում դատարանում իր իրավունքները պաշտպանի, որովհետև չունի փաստաբան, փաստաբան վարձելու համար շատ մեծ գումարներ են պետք, նա ժամանակ էլ չունի, արդեն սեպտեմբերին հեսա կմոտենանք կեսին ու արդեն օրեցօր զգում ենք փողոցի ցուրտը, որ երեկոյան ժամերին բավականին ցուրտ է լինում։ Հիմա խնդրանքս միայն մի բանա, որ օգնենք գոնե վագոն տնակով այս 3-4 ամիսների ընթացքում, որ գոնե ինքը մինչև գարունը բացվի, հասկանա ինչ է անում։ Պատկերացնու եք, դրսից պատվերներ ունի նկարահանման, ու չի կարողանում մեկնել Ռուսաստան, ասենք Սոչիում ունի պատվեր, բայց չի կարողանում գնալ, որովհետև պրոպիսկա ունի, պրոնիևիզդ, հայերեն չգիտեմ ոնց ասեմ, պրոպիսկա ունի, որ չի կարա Հայաստանից դուրս գա, ստորագրությունա տվել, հա, կներեք, ստորագրությունա տվել, որ չի կարող Հայաստանից դուրս գա։ Հիմա այս մարդը չի կարողանում իր այստեղ պատվերներ չունի, որ նկարահանվի, պատկերացնու եք, մեր ռեժիսորները չեն կանչում իրան նկարահանման, ու հիմա այս մարդը չգիտի ինչ անի, դրսից պատվերներ ունի, ներսում նրան մոռացել են, ջնջել են, բոլոր դերասանները մոռացել են, ուղղակի մոռացել են մարդու գոյության մասին ու վերջ։ Հիմա խնդրում եմ, եթե կարող եք, իսկապես խնդրում եմ տարածել եթերը եւ օգնել գտնել այն մարդկանց, ովքեր կունենան վագոն տնակ Վահագն Սիմոնյանի համար, որ գոնե ծմրան ամիսներին չցրտահարվի, մինչև տեսնենք օրերը տաքանան, այս ընթացքում դատական մեր համակարգում ինչ կլինի, ուր կգնա իր հայտը, որովհետև հիմա վերաքնիչ դատարան է դիմել, դրանից հետո կդիմի բարձրագույն դատարան, ու այնտեղից եթե չկարողանա այլ իր իրավունքները պաշտպանել, այնտեղից կդիմի եվրոպական դատարան։ Ուզում եմ դիմել նաև մեր մարդու իրավունքների պաշտպանին, որ ամեն օր կամ ամեն անգամ, երբ որ պետական ինչ-որ մի հատ մեծ հարուստ մարդու կպնում են, սկսում են խոսել մարդու իրավունքներից։ Իսկ որտեղ է մեր իրավաբանները, որտեղ է մեր մարդու իրավունքների պաշտպանները, երբ որ ոտնահարվում են նման բարձր դերասանների իրավունքները, որտեղ են այդ իրավաբանները, ինչու չեն աշխատում։ Գեղեցիկ խոսքեր մենակ այսպես ասում են, գրում են, կարդում ես կես ժամ այդ լեկցիան, կարդում ես, մարդու իրավունքներից են խոսում, բա մարդու իրավունքներից հիմա մեր հարգարժան դերասանը հայտնվել է փողոցում, գետի ապին, կարիչների, օծերի, չգիտեմ, գայլերի, աղվեսների հետ գիշերումա փողոցում, բա որտեղ են ձեր իրավունքների պաշտպանները մարդու, թե դրանք հատուկ միայն ինչ որ ուղակի համար են այդ պաշտպանները ստեղծված, այդ իրավունքները մենակ իրանց համար են գրված սևով սպիտակի վրա, հա, երբ որ պետքա դուք դա ասում եք, երբ որ պետք չի, չեք հիշում, չեք նկատում մարդկանց։ Մի խոսքով, չեմ ուզում ձեզ շատ ժամանակը ձեր խլեմ, ուղղակի եթե դուք գիտեք մարդկանց, ովքեր կունենան վագոն տնակներ կամ տնակ, թեկուս ոչ շատ, չգիտեմ, նոր, թեկուս մի փոքր հին, ուղղակի որ այս ընթացքը, 3-4 ամիսների ընթացքը, որ Վահագն Սիմոնյանը կարողանա ձմեռը անցկացնի, խնդրում եմ, հորդորում եմ, եթե կան այդպիսի մարդիկ, սայմազնական էջնա, եթե դուք ինձ գրեք, ես կուղարկեմ նրա տվյալները, ինչպես գտնեք նրան, նրա հեռախոսը համարը եւ այլն, կկապնվեք, ու եթե կարողանաք, խնդրում եմ օգնել։
Շնորհակալություն։ Հաջողություն։